շահադաթ ռահբար Մեր գերագույն գլխավոր հոգևոր առաջնորդի մահը միայն էլ ավելի համախմբեց մեզ և էլ ավելի ամրապնդեց մեզ մեր ազգային ձգտումների ճանապարհին։ Մեր ժողովրդի շրջանում էլ կային մարդիկ, ովքեր որ հավատում էին Թրամփի խոստումների օգնության վերաբերյալ, սակայն ի վերջո մենք բոլորս տեսանք, որ այդ խոստումների արդյունքը միայն և դրանց և այդ խոստումների հետևանքը միայն մարդկային կորուստներն են, սպանությունները, ավերածությունները, և հուսով եմ հիմա արդեն բոլորի համար ակնհայտ դարձավ, որ Թրամփի օգնության խոստումները միայն իրենց հետևում ունեն բռնություն, ունեն բռնություն, ավերածություններ և մարդկային կորուստներ։ Եվ այն մի հոգին, այն անձը, ով գտնվում է Ամերիկայում և հույս ունի, որ Իրանի ժողովուրդը իրեն սպանության կմատնի և կգնա կզոհվի, որպեսզի այդ անձը վերադառնա Իրան և դառնա Իրանի ղեկավարը, այդ անձը երեկ մի Twitter-ում մի գրառում էր կատարել, որտեղ որ նա նշում է, որ նրա սիրտը կոտրվել է և նա խորապես ցավում է երեկ ամերիկացի զինվորի սպանության համար։ Մի հոգին էլ մեկնաբանությունների դաշտում գրել էր, քո սիրտը ինչ է զգում այն 153 աղջիկ աշակերտների համար, ովքեր որ Մինաբի դպրոցի հարձակման հետևանքով զոհվել են։ No comment.